Իրավական շաբաթ։ Համատիրությունների և քաղաքացիների իրավահարաբերությունները կարգավորող նոր նախադեպային որոշում է կայացվել, ինչ պետք է իմանան կողմերը։ Սննդի անվտանգության ոլորտը մարկային բազում խնդիրներ ու իրավական բացեր, ինչ խնդիրներ են վերհանվել։ Օրենսդրական և պրակտիկ ոլորտներում համատիրություն քաղաքացի իրավահարաբերությունները մշտապես եղել են խնդրահարույց։ Այս ոլորտում կան բազմաթիվ խնդիրներ, որոնք ազդում են մարդու կյանքի վրա, ինչպես նաև խոչընդոտ են հանդիսանում ընդհանուր բաժնային սեփականության պահպանության համար։ Նախորդ տարին նոր նախադեպային որոշում է ընդունվել, որը հստակեցում է մտցնում այս իրավահարաբերություններում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ 2016 թվականի ապրիլի 22-ին Վճռաբեկ դատարանը համատիրությունների և քաղաքացիների իրավահարաբերությունները կարգավորող որոշում է կայացրել, տալով պրակտիկայում մշտապես առաջացող հարցի պատասխանը, որ դեպքում միայն համատիրությունը կարող է բազմաբնակարան շենքի սեփականատերերից պահանջել ու դատարանի միջոցով ստանալ շենքի պահպանման համար անհրաժեշտ գումարը։ Փորձ է կատարվում լուծել այն հարցը, որ համատիրությունները, իհարկե ոչ բոլոր համատիրությունների մասին է խոսքը, բայց ընդհանուր առմամբ այն վիճակը, որ համատիրությունները ինչ-որ առանց աշխատանքներ կատարելու միայն գումարներ գանձելով են զբաղված, այսպես նախադեպը կօգնի, որ այդ վիճակը որոշ չափով փոխվի։ Այս տեսանկյունից Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումը արձանագրում է, պարտադիր նորմերի կատարման ուղղված վճարների չափն առաջանում է ոչ թե վերացականորեն, այլ որոշակի օբյեկտիվ նախադրյալներից, մասնավորապես արդեն իսկ սեփականատերերի քննարկմանը և հաստատման ներկայացված ու կանխորոշված աշխատանքների նախահաշվից ելնելով, որից հետո միայն այդ աշխատանքների արժեքը բաշխվում է սեփականատերերի միջև։ Չգիտեմ տարայական կտրվածքով, թե ինչ կտրվածքով, բայց պետք է ինչ-որ նախահաշվիվ ունենան, այսինքն ծախսերի ինչ-որ մի հաշվարկ, որը որ ենթադրվում է, որ պետք է կատարվի, և հենց այդ հաշվարկի հիման վրա էլ արդեն քաղաքացուն պահանջ ներկայացնե, որ ինչ-որ վճարումներ կատարի։ Այս նախադեպով հստակ սահմանվում են խաղի կանոնները, ասում է փաստաբան Կարո Ասատրյանը, այդուհանդերձ նա կարծում է, որ ոլորտում դեռ օրենսդրական բացեր են մնացել։ Օրենքը ասում է չի արգելում, չէ՞, մի շենքով կլինի, թե 10 շենքով կլինի, թե 20 շենքով կլինի, համատիրություն ստեղծել, բայց տեսեք, մի շենքով ստեղծելը արդեն արդյունավետ չի։ Այն պարագայում, որ լինում է արդեն 20 շենքով, հա, հիմա նայեք օրենքի բացը որն է, ասում է յուրաքանչյուր շենք իրա ոնց որ նախահաշիվը պետք անունը, կապ չունի, որ ինքը մի համատիրություն է։ Բայց այս դեպքում էլ արդեն տրամաբանական հարց է առաջանում, եթե ինքը մի կառույց է, հա, մի օղակը, մի բջիջը, 20 շենքով համատիրություն են ստեղծել ու օգտագործում են, հա։ Այստեղ շատ կարևոր հանգամանքը հաշվի առնել, որ ըստ էության նաև հավաքագրվող այդ գումարները կարան օգտագործվել որպես մի բջիջ, մի կառույց, հա։ Նու այստեղ մի քիչ կոպիտ օրինակ կարող եմ բերեմ, հա, այս մի շենքին էս է հարկավոր, այս տարի էս անեն այն մի շենքին, այսինքն մի ամուր ուժերով, այդ փոքր միջոցներով ավելի արդյունավետ աշխատեն։ Հիմա ու կառավարչական ծախսերն էլ է, հա, կրճատվում։ Նախադեպային որոշումը նաև հստակեցնում է քաղաքացու պարտականությունները։ Նաև բնակչին ասում, հա, փորձի հասկանալ, որ դու պարտավորություն ունես այս գումարները վճարելու, հակառակ դեպքում, եթե չես վճարում, հա, այս հանգամանքներից հետո երկու անգամ ուշացնելու դեպքում, հա, դրանք բազմաբնական շենքի կառավարման մասին օրենքով է կարգավորվում, երկու անգամ ուշացնելու դեպքում համատիրությունը ոչ միայն իրավունք է ստանալու, որ մտնի մենակ այդ գումարը պահանջի, այլ նաև հասցված վնասները պահանջի։ Այսինքն համատիրությունները հիմա բոլոր գոնե առնվազն այս նախադեպային որոշումով հիմա շիտակ ձևով խորացած արդեն փորձում են օրենքի տառով, օրենքի ոգով այդ սակագների հարցերը կարգավորել, որից հետո լինելու է արդեն հետևանքը դրա լինելու այն, որ այն քաղաքացիները, ովքեր անբարեխիղճ են, հա, փորձում են ինչ-որ ձևով խուսանավել, գումարները չեն վճարում եւ այլն, մի օր կանգնելու են փաստի առաջ։ Փաստաբան Արթուր Սյուքիասյանը հավելում է, որ Վճռաբեկ դատարանը կայացրել է օրենքի միատեսակ կիրառությանը եւ իրավունքի զարգացման ուղղված որոշում։ Նրա կարծիքով այն կարող է դրական նախադեպ դառնալ մի շարք այլ ոլորտների լճացված վիճակն ուղղելու համար, որպես օրինակ բերում է աղբանության խնդիրը, մասնավորապես հայրենի Վանաձոր քաղաքում։ Դատական գործի շրջանակում նման դիրքորոշում է եղել, որ եթե աղբաման կա դրված, նշանակում է բնակիչը արդեն պարտավոր է ինչ-որ գումար վճարել, անկախ նրանից, թե այդ աղբամանը դատարկվում է, ինչ պարբերականությամբ է դատարկվում, այդ աղբը ինչքան ժամանակը մեկ են տեղափոխում, էլի նույն տրամաբանությունն է, որ առանց փաստացի ծախս կատարելու, առանց ծառայություն մատուցելու, ընդհանրապես բնակչից պահանջում է ինչ-որ ամսական վճար։
Սննդի ամտանգության ոլորտում ըստ փորձագետների Հայաստանը փայլուն արդյունքներ չի գրանցում։ Իրավաբանները նշում են, որ կան իրավական բացեր։ Սննդի ոլորտի տեղական և միջազգային փորձագետների կարծիքով վերահսկողությունն է թույլ։ Ինչ ունեն և ինչ խնդիրներ են վերհանվել, մանրամասն դիտեք ռեպորտաժում։ Հանրային վերահսկողության և կոռուպցիոն ռիսկերի կանխարգելման մեխանիզմների ուժեղացումը սննդի ամտանգության ոլորտում ծրագրի ղեկավար իրավաբան Մարիամ Զադոյանը նշում է, որ ծրագրի շրջանակներում ուսումնասիրվել են միջազգային մի շարք փաստաթղթեր, արվել են լրագրողական 4 հետաքննություններ, 2 տասնյակից ավելի հրապարակումներ, հարցազրույցներ տեղական և միջազգային փորձագետների հետ, պետական կառույցներին ուղարկվել են բազում հարցումներ, առանձնացվել են նաև ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերը։ Կոռուպցիոն ռիսկերը բազմաթիվ են վերհանված, նրանցից կարելի առանձնացնել օրինակ պողակների գործունեության հետ կապված, որ ոլորտային փորձագետների հետ հարցազրույցներից պարզ դարձավ, որ վերջիններս պատշաճ կերպով չեն կատարում իրենց պարտավորությունները, քանի որ որակական մասով խնդիրները շարունակում են դեռևս առկա լինել։ Սննդի անվտանգության ոլորտում ռիսկերի գնահատումը բավարար չափով չի իրականացվում։ Իրավաբան Դավիթ Հունանյանը ընդգծում է, փողոցում հաճախ հենց մայթերին դրված սննդամթերք վաճառողների վերահսկման ու դրա մեխանիզմների կարևորությունը։ Նա նշում է, որ եթե նույնիսկ փողոցում առևտուր է իրականացվում, ապա պետք է վերահսկողություն լինի, ինչը պակասում է, որն էլ ունի իր թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառները։ Օբյեկտիվ պատճառներից կարելի է դուրս բերել այն, որ սովորական այստեղ խնդիր կա, հա, հացի խնդրի հետ գործ ունեն։ Այդ փողոցային առևտուր իրագործողները ընդամենը նպատակ ունեն վաստակել կյանքի համար ինչ-որ գումար, և հա, իրագործվում է ուրեմն կանոններին ոչ համապատասխան, բայց արգելքի դեպքում նրանք այլ եկամտի միջոց ենթադրվում է, որ չեն ունենա։ Իսկ թե ինչ պետք է արվի այդ ուղղությամբ, հարցը շատ պարզ պատասխան է ենթադրում, և լինելով շատ պարզ, պետք է ընդամենը արգելվի վաճառքը։ Մեր այն դիտարկմանը, թե հնարավոր չէ արդյոք այստեղ լինեն կոռուպցիոն ռիսկեր, իրավաբանը պատասխանեց, որ դա միանշանակ հնարավոր է։ Կրիմինոլոգիան վաղուց արդեն հիմնավորված է, որ եթե ինչ-որ մի իրավունքի բնագավառում թույլատրվում են կամ աչքափակվում որևիցե խախտումների վրա, դա պարարտող աստեղծում կոռուպցիոն հանցավորության զարգացման համար, որովհետև սովորական միջին պաշտոնը զբաղեցնող որևիցե ուրեմն չինովնիկ, պաշտոնատար անձ հաստատ կօգտվի այդ հնարավորությունից և կփորձի ինչ-որ պահի դիմել շորտման, այսինքն փողի դիմաց թույլատրել, հակառակ դեպքում կարգելվի։ Գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմների և կենսամտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը ցավոք, բայց 2013 թվականից ոչ մի շարժ չի գրանցել։ Այն ազգային ժողովում անցել է առաջին լսումն ու դրա մասին կարծես թե մոռացել են։ Այն, որ մի քանի տարի է արդեն իսկ ստացվում է, որ ձգձգվում է օրենքի ընդունումը, դա բնականաբար ոչ մի կերպ չի կարող այս իրավիճակը արդարացվել իմ ասած խնդիրներով, հա, որ ոլորտը նոր է և մասնագետներ հնարավոր է, որ չկան տվյալ բնագավառից։ Նշենք, որ յուրաքանչյուր երկիր պետք է ունենա իր դիրքորոշումը տվյալ երկրում, ԳՄՕ-ներ պետք է ներմուծվեն, արտահանվեն և առհասարակ արտադրվեն, թե ոչ։ Ինչպես Մարիամ Զադոյանն են նշում, Հայաստանի Հանրապետությունը տվյալ պահի դրությամբ հստակ դիրքորոշում չունի։ Եվ այդ օրենքի ընդունումը շատ կարևոր է մեր երկրի համար, որպեսզի մենք վերջապես ունենանք դիրքորոշում։ Ցանկացած երկրի, եթե մենք վերցնենք օրենսդրական ակտ, օրինակ Սերբիայի համանուն այդ օրենսդրական ակտի ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ այնտեղ արգելվում է ԳՄՕ-ների վերաբերյալ այդ իրավակարգավորումները։ Բացի այդ, նշեմ, որ ուրեմն գոյություն ունի կենսաբանական բազմազանության վերաբերյալ կոնվենցիա, որը Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է դեռևս 1992 թվականին, ինչպես նաև ունի այդ կոնվենցիան արձանագրություն, որը կոչվում է Կարթագենյան արձանագրություն, որը Հայաստանի Հանրապետությունը 2004 թվականին ևս ուրեմն այդ արձանագրությանը միացել է, վավերացրել է, սակայն դրանով ստանցված միջազգային պարտավորություններ չեն կատարվում։ Ըստ այդ կոնվենցիայի հաշվետվությունների ներկայացման պահանջ չկա և դեռևս երրորդ շրջանը 2015 թվականին դեռևս ավարտվել է և մենք մինչ այժմ չենք ներկայացրել այդ հաշվետվությունը։ Իրավաբանն առանձնացնում է նաև ծրագրի շրջանակներում իրականացված ուսումնասիրությունների ու համեմատական վերլուծությունների արդյունքում գրանցված առաջարկությունները։ Շահերի բախման դրույթ ամրագրված չէ, մինչդեռ պետք է ամրագրել շահերի բախման դրույթ փորձագիտական խորհրդի անդամի համար, ով կհանդիսանա ընտանեկան, գործարար կամ ֆինանսական
հասարակական կապերի մեջ հայտատուի հետ, պետք է նա չմասնակցի որոշումների կայացմանը այդ հայտատուի հետ կապված։ Ինչպես նաև, երբ որ այդ օրենքը ընդունվի, մի շարք այլ ընդհանրական ակտերը այդ կապված պետք է ընդունվեն, նաև գտնում ենք, որ պետք է որ ինչ-որ ռեստր լինի, որ պետք է լինի հասանելի բոլոր քաղաքացիներին, որպեսզի վերջինս տեսնեն, թե որ իրավաբանական անձինք, օրինակ, թույլտվություն ունեն այդ գմոներ ուզել այդ մեկուսացված տարածքում, որպեսզի միայն ուսումնասիրեն եւ այլն։ Այս մասով նույնպես ռիսկեր ենք անել, ինչպես նաեւ գմոների բեռնման, բեռնափոխադրման, տեղափոխման, այդ ստուգման, այդ դրույթները կրկին բավարար չեն գնահատում։ Այդ մասով մեր հիմնական առաջարկությունը այս բոլորը խմբավորող դա այն է, որպեսզի ստեղծվի ad hoc, այսինքն ժամանակավոր աշխատանքային խումբ, որտեղ ներառված կլեն բոլոր շահագրգիռ կողմերը, դրանք են ուրեմն քաղաքացիական հասարակությունը, գյուղատնտեսության նախարարությունը, սննդի անվտանգության պետական ծառայությունը եւ բոլորը միասին կփորձեն վերջնական լավագույն տեքստի բերեն այս օրենքի նախագիծը։ Բացի այդ նշեմ, որ մեր այս զեկույցը մենք հավելեմ նաև, որ ուղարկել ենք, ներկայացրել ենք վերջիններիս զեկույցի նախագիծը եւ սպասում ենք վերջինիս դիտարկումների, որպեսզի այդ դիտարկումները եւս ինկորպորացնենք, որպեսզի լրիվ ամբողջական պատկերը կարողանանք ունենալ։ Ահա այն, ինչ իրավական շաբաթը առանձնացրել էր ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։